Սիրելի ավադացյալներ,
Այսօրվա շատ ու շատ մարդկանց պես այս մեծը հարուստ է, գմտածեր, թե նյութական բարիքների ավելացման ու նորացման մասին միայն և ամենևին հաշիվ չեր արել, որ Աստծո դատաստանի առջև կանգնած ժամանակ Աստված նրա հոգու նորացման մասին էր հարցնելու, այլ ոչ թե իր ունեցվածքի։ Պիտի հարցնել, թե արդյոք բարի գործերի համար շտեմարանները լեցրեցի բարի գործերով, այլ պիտի չհարցնել, թե շտեմարանները ինչ տեսակ նյութական, անցողի, ժամանակավոր հարստությամբ լեցրեցի։ Սիրելի ավատացյալներ, ինչպես գիտենք, Սուրբ գիրքը բաղկացած է հին և նոր գտագարաններից, և այն նորացավ մեր Տեր Իսուս Քրիստոսի միջոցով, Տեր Իսուս Քրիստոսի աշխարհ գալով, Աստվածօրդու երկիր գալով նորացավ նաև ժամանակը, և մարդ արարածին էլ հնարավորություն ընձեռվեց հրաժարվելու իր մեջ ապրող հին մարդուց ու ամեն օր տիրոջով նորոգվելու և նորանալու։ Քերիներ, Աստծո միածին որդին եկավ երկիր, մարդացավ, մարմին առավ, ուսուցանեց, չարչարվեց, խաչվեց մարդու ձեռքով, թաղվեց ու հարություն առավ, որպեսի իր սիրելի մարդկությունը հնարավորություն ունենա ազատագրվելու իր մեջ բնակվող ու հազարամյակներ շարունակ իրեն երեքով մեղքից, հնից, ադամական մեղքից։ Եվ այսօր էլ մեր եկեղեցին, մեր եկեղեցու զավակներին հնարավորություն է տալիս, որ մկրտության Սուրբ ավազանի մեջ մաքրվի իր մեջ եղած նոր հին մարդուց ի ծննդենե, մաքրվելով նաև հին ադամական մեղքից, որ ժառանգել են։ Սակայն այդ շնորները, որ կստանանք մկրտությամբ, մենք է, որ պիտի գիտակցաբար ի բարի գործադրենք։ Պողոս առաքյալը այս մասին գսել. Հեռու բանեցեք ձեզնից հին մարդուն իր նախկին կենցաղով, և այն, որ ապականված է խաբեպադիր ցանկություններով, նորոգվեցեք ձեր մտքով և հոգով ու հակեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստծո արդարությամբ և ճշմարիտ սրբությամբ։ Սիրելի ավատացյալներ, տարածված սովորույթ է, որ ամեն նոր տարին և գիշերվա ժամերը կմոտենա խլակը դասերկուսին, որ պիտի անցում լինի հին դարուց նոր տարի, և ժամացույցի սլաքը մոտենալով կազդարարե դարվա ավարտը, մարդիկ կհամախմբեն, և ամեն մի ժամացույցի, ամեն մի սլաքի հետ միասին, վերջի հարվածի հետ միասին, իրենց ձայներով կխլացնեն այդ ժամացույցի սլաքների ձայները, բացականչություններով, ճիչերով, անհասկանալի ձայներով։ Դժվար է գրահել արդյոք դա ուրախության ճիչեր են, թե վախի, թե սարսափի, և ոչ թե ուրախությունից է, որ ճչան։ Իհարկե, սիրելի ավատացյալներ, այս ճիչերը վախի զգացում են, որ մարդը կգիտակցե, որ չի գրնար ժամանակը կանգնեցնել, երթա ժամանակը։ Ցավոք, ամեն մի նոր տարով, ամեն մի նոր օրով մարդ իր կյանքում կհառաջանա, կմոտենա ձերության և իր կյանքից մեկ օր, մեկ ժամ կբացե, և մարդ անզոր է, որևէ բան չի գնարնել ժամանակը կեցնելու համար։ Սիրելի ավատացյալներ, այսօր ամենքիդ կմաղթենք երջանկություն, որը կհաղթահարի այդ վախի զգացումը, երջանկություն, որտեղ պիտի բացակայե մարդու անզորության գիտակցումը, կմաղթենք երջանկություն, որը կենթադրե հանդիպում Աստծո հետ, երջանկության ճշմարիտ աղբյուրի հետ, որ Աստված է մեր Տեր Իսուս Քրիստոսը։
Եվ ահա, սիրելի ավադացյալներ, ամեն տարի, եւ այս տարի եւս Աստված ժամացույցի ամեն մի սլաքի հարվածների միջոցով գտնագե նաեւ ձեր սրտերի դռները եւ կյանքի նորոգության գոչ ուղղեր ձեզին, որպեսզի անդրադառնան։ Հետևաբար, պետք է այս արդիվ, այս նոր տարին գնանք բացել մեր սրտի դռները Աստծո առջև եւ ընդունել Աստծո օրդությունները։ Ինչպես կտեսնեք, եկեղեցին այսօր զարդարված է նուրերով։ Մեր եկեղեցին, մեր քրիստոնյական կյանքը, համանքային կյանքը, մեր ազգային կյանքը զարդարված է գեղեցիկ ավանդույթներով, ազգային, ժողովրդական եւ եկեղեցական։ Եվ ահա այս էլ, այս նուրի օրդությունը մի գեղեցիկ, նորահյուս ավանդույթ է, որ քանի մը տարի արդեն միապար հայրապետի կողմից հաստատված է, որ տարվա առաջիորը կատարենք նուրի օրդություն։ Նուրը քրիստոնյական կյանքում կխորհրդանշի կյանքի խորհուրդը, առատության խորհուրդը, կեսագործության, մտղաբերության խորհուրդը, եւ ինչպես որ նուրի հադիկները իրենց մեջ գրեն հադիկներ, կնմանեցվեն եկեղեցու հավատացյալներին, որ գողքի այդ ամուր եղևով եկեղեցու մեջ Աստծո ապահովության, պաշտպանության ներքո մեկտեղ եկած են։ Եվ այդ նուրի ամենայն հատիկը կնշանակե նաև դարվա 365 կամ 66 օրերը, որ մենք գաբրենք, եւ հետեւաբար մաղթանքս է, որ այս նուրի օրդության խորհրդանշանակաբար, երբ որ ձեր կառնեք նուրը, ձեր տունը երթաք, ամեն մի հատիկի հետ ձեր դարվա ապրած ամեն մի օր թողեցի օրդության, նաև բարի գործերով, նաև ձեր շտեմարանները լեցնեք բարի գործերով, այլ ոչ թե ժամանակավոր անսողիկ հարստության։ Հետևաբար պիտի հրավիրեմ, որպեսզի ամենքս ոտքի կանգնենք, կատարենք նուրի օրդություն եւ այս ձեւով մաղթենք ամենքին բարի եւ օրհնյալ տարին։